Ուրեմն 91-94-թվի Ստեպանակերտի Արցախի այն վաղվա պատերազմի մասնակցող բոլոր զոհվածների գերեզմանն է սա Ստեպանակերտ քաղաքում, որ բոլորը ճայել մեռան, այսինքն սպանվան, ոչ թե մեռան, այլ սպանվան, բոլորը ճայել են այս գերեզմանի մեջ, բոլորը ճայել են, Բորիկի ուրեմն, Բորիկի կնոջ եղբայրն է ստեղ, մահացել է նորից, որ կողմն է, որ մեկը, սա, ես ուրեմն Բորիկի կնոջ աղբերն է, մահացել է, Ջուլիայի աղբերը, 93 թվին մահացել է, Բորիկ միա դնձ ստեղ պայն նկարի աղբերս, ասայի չի նկարի, նկարը չոչ տովա, պայ, բոլոր զոհվածների այս գերեզմանը բոլորը ճայել են, Բորիկ, իսկ այս հիմիկվա մահացողներն են, ժողովուրդ ջան, իսկ հմի, հենց հմի, քիչմ սիրուն չէ կարող ասեմ, բայց շեմիշկի պես զինվորներն են սպանվում, խնդրեմ, իրանց գերեզմանները, բոլորը թարմ ծաղկե պսակներ են դրած, թարմ ծաղկե պսակներ, միատե իշտի մեզ վարը նկարեմ, այստեղ էլ ներքևի մասն է, թարմ ծաղկե պսակներ, 10 օր առաջ, 5 օր առաջ, 3 օր առաջ, 15 օր առաջ, սպանվածներ են, ճայել, 20 տարեկան, 21 տարեկան, օղոր միրանց, իրանք սպանվան հայրենիքի համար,